Պարոն Արզումանյան, Ցեղասպանության 100-ամյակի միջոցառումների պաշտոնական մեկնարկին մնացել է մի քանի օր, սակայն արտգործնախարարությունը եւ միջոցառումները համակարգող հանձնաժողովը չեն հրապարակում այն երկրների ցանկը, որոնք ներկայացված են լինելու, չնայած ասում են, որ ցանկը վերջնական տեսքի է բերված, բայց չեն հրապարակում, որպեսզի հանրությունն էլ տեղյակ լինի։ Ձեր կարծիքով ինչու։ Հարցը հավանաբար երկրների ղեկավարների մասին է, կարծում եմ դեռ վերջնական ճշգրտումներ են գնում եւ հրապարակեն, այսինքն ինչ-որ արտառոց բան չեմ տեսնում։ Առայժմ չեն ցանկանում հրապարակել, որովհետև ըստ էության դեռևս հստակ չէ, թե հատկապես ԵՏՄ-ի երկրները ներկայացնող ղեկավարները ներկա կլինեն, թե ոչ, դա է խնդիրը։ Դա է խնդիրը, կարծում եմ, որովհետև թեև ասում են, որ Պուտինը գալու է, բայց վերջնական հայտարարություն չի եղել, գիտենք, որ խոսնակը ասած դեռ քննարկվում է, այնպես որ կտեսնենք։ Թուրքիան հնարավոր է ինչ-որ ճնշումներ է գործադրում, որպեսզի ներկայացված լինի Պուտինը հենց այնտեղ։ Թուրքիան գիտակցում է, որ Ռուսաստանի հետ այսօր ունեն համընկնող շահեր եւ Ռուսաստանը շատ շահագրգռված է Թուրքիայի հետ խորացնել հարաբերությունները, որովհետեւ լիակատար մեկուսացման մեջ է հայտնվել եւ հիմա պետք է այդ իմիտացիան անի, որ շատ բարեկամներ ունի, այնպես որ Ռուսաստանը շատ ծանր վիճակում է անշուշտ եւ պարտավոր է ներկա լինել երկու տեղում էլ, բայց Պուտինը չի կարող լինել միաժամանակ երկու քաղաքում, այնպես որ պետք է ձև գտնեն ում են ավելի շատ ուրեմն նեղացնելու։ Ես համոզված եմ, որ պետք է գիտակցեն, որ ստրատեգիական պարտներին նման վիրավորանք հասցնելը կարող է վտանգի տակ դնել հայ-ռուսական հարաբերությունները ընդհանրապես եւ հայ ժողովրդի բարյացկամ վերաբերմունքը ռուս ժողովրդի եւ ռուս պետականության նկատմամբ կարող է վտանգվել, այնպես որ կապրեն կտեսնենք։ Բազմաթիվ անգամներ են ընդդիմադիր գործիչները, նաև քաղաքագետները փաստել, որ պաշտոնական Մոսկվան մեկ անգամ չէ, որ արհամարական վերաբերմունք է ցուցաբերել Հայաստանի եւ նրա իշխանությունների նկատմամբ, չէ՞ կարծում, որ այս անգամ էլ նույնը կրկնվի եւ ճակերտավոր ասած կմարսեն։ Չեմ կարծում, որովհետև այս անգամ իշխանության մարսել չմարսելու հարց չի։ Այո, ճիշտ է, իշխանությունը շատ դեպքերում շատ վախվորված էր արձագանքում Ռուսաստանի կողմից տարբեր անհարգալից դրսևորումներին, ինչպես եղավ Պերմյակովի հետ կապվածը, երբ իշխանությունը ձայն չէր անում, այդ սքո օր հայտարարելու հետ կապված անհեթեթ բացատրությունները եւ որ այդպես էլ չկարողացան տեր կանգնել մեր իրավունքներին եւ պահանջել այն, ինչ որ մեզ հասնում էր միջպետական պայմանագրերով, այսինքն ակնհայտորեն Ռուսաստանը խախտեց իր կողմից ստանձնած պարտավորությունները, այն որ Ռուսաստանը շարունակում է հարձակողական զենք մատակարարել Ադրբեջանին, այն որ ռուս չինովնիկները գալիս են պետական դումայի նախագահի մակարդակով եւ մեզ բացատրում են, թե ինչ կարող է լինել, եթե մենք ԵՏՄ-ի հետ չլինենք եւ Եվրամիության հետ փորձենք շարունակել, տեղիք տալիս է մտահոգվելու, բայց կարծում եմ Պուտինի չգալը նաև ապտակ կընկալի ողջ հասարակությունը եւ հասարակությունը այստեղ հասարակության մարսել չմարսելու հարց է, իսկ ցանկացած իշխանություն պարտավոր է հետևել հասարակությանը եւ հասարակության ձայնին անսա, այնպես որ կարծում եմ շատ վտանգավոր բան կլինի հայ-ռուսական հարաբերությունների ապագայի առումով Հայաստանում չլինելը այդ օրը։ Ինչ գնահատական կտակ Հայաստանի Հանրապետության դիվանագիտական կորպուսի գործունեությանը, օրինակ իշխանական լրատվամիջոցներով փորձ է արվում ներկայացնել, որ աշխարհի ուշադրությունը սևեռվել է հայոց ցեղասպանության խնդրին, իրականում ինչպես աշխատեց Հայաստանի արտգործնախարարությունը իր դեսպաններով, դեսպանատներով։ Կան եւ թերացումներ եւ լավ աշխատանք, բայց միջոցառումները դեռ նոր են սկսվում եւ շարունակական են լինելու մինչեւ տարվա վերջ։ Մենք պետք է գիտակցենք, որ սա շատ պատեհ առիթ է, օգտագործելով 100-ամյա տարելիցը հնարավորինս շատ երկրներին ներքաշել այս միջոցառումներին, ներկայացնել մեր տեսակետը, հրապարակումներ անել եւ այլն։ Այդ առումով ահագին աշխատանք տարվում է, կարծում եմ, եւ գիտեմ, որ կոնկրետ տարբեր երկրներում մեր դեսպանները ամեն կերպ փորձում են հնարավորինս մաս կազմել։ Վատիկանի Սուրբ Պետրոս տաճարում տեղ ունեցած պատարակը, Հռոմի Պապի հայտարարությունը արդյոք գործող իշխանությունների եւ դիվանագիտական կորպուսի հաղթանակ էր։ Ցանկացած իշխանություն պետք է ձեռք բերի բանավա ինչ ասեն, անկախ մեզանից Հռոմի Պապը պատարակ արեց, մենք կապ չունենք, մենք դեմ էինք։